Այստեղ էլ թունածուկով աղցան են պատրաստում, ուրեմն կա ինչպես տեսնում եք մակարոն, թունածուկ, ձիթապտուղ, որը մնաց ներքևի հատվածում, սև ձիթապտուղեր ու կանաչի ըստ ցանկության, կանեմ աղ սեղ պղպեղ ու մի լավ կխառնեմ ու մի փոքր կանեմ նաև բուսայուղ վերջում։ Աղցանը ունի վերջում այսպիսի տեսք, ես իհարկե չեմ սիրում, քանի որ ծովամթեր կար, հասարակ չեմ սիրում, բայց կարծում եմ շատ համեղ տարբերակը դրանց համար, ովքեր սիրում են։ Մենք էլ դուրս ենք եկել զբոսնելու։ Այս էլ այգին, այնտեղ նաև շատ սիրուն շատրվան կա ու հրաշք բնություն։ Հիմա մոտենանք ես չրին, երեխաները ուզում են նույն, հետո կգնանք այնտեղ մանկական խաղերի տեղա, նոր անտեղ կխաղան, նույնք ես չրին մոտիկից նայենք, նոր կմոտենանք խաղերին, ես էլ մենք, ես էլ ջուրը, ես կը եվ եմ աղկ Պատիկների վրանսերեն ասում են կյանաղ։ Շոտ վեր է Ահա, մենք էլ հասանք այս խաղերի տեղը, այս էլ մուտքը, երեխանը մի փոքր խաղան, չնայած որ արևա շատ, այստեղ ուրիշ կան չկար անելու տունը։ Հաղնու գժությունների այս տկեղ տեսարանը։ Հնա դեվա։ Գժուկ, այ գժուկ։ Սիրելիներս ողջույն բոլորից, սկսում ենք հերթական վլոգը, բարև Եվա, բարև Լիա, դուրս են գալիս դուրս զբոսնելու, ես ու երեխաներն ենք, պահպահակ ուտելու, Եվան արդեն ներկայացրեց, գնում ենք
բաղ-բաղակ ուտելու ու զբոսնելու, դե ինչպես միշտ դուք էլ կգաք մեզ հետ, գիտեմ, որ դեմ չեք։ Գնացիք։ Գնացիք։ Բա-բայի։ Մենք արդեն դրսում ենք, սպասենք մեր կանաչ լույսը վառվի ու գնանք։ Սպասի, Լեա։ Սխմի, այս որ սխմենք, իբր թե ավելի շուտ լինի կարմիրի փոխարեն կանաչ լույս, բայց դե չի օգնում։ Այստեղ էլ գիտեմ ինչ եմ սարքում։ Այսպես դրսում տեղավորվեցին ու սպասում ենք պատվերին։ Հաները ուտել չուզեցին, այն ուզեցին տիրամիսու, սառը, համեղ։ Լսեն դե, այսպիսի համովություն։ Չեմ ուզում եմ, ուսման փորձի։ Համով էր Եվա։ Կոկակոլա։ Դե բերյանը սրբի ան զերոցիկով։ Դա բոտիկա։ Իհարկե կոկակոլա աշխատում ենք չխմենք, երևի տարին 2 կամ 3 անգամ։ Նամոնավանդ երեխաները, Եվա ջան, բերյան սրբի։ Բայց այսօր երևի շոքից էր, ինչ որ գազով մի բան էինք ուզում ու վերցրեցինք։ Ինչ ես մաքրել։ Թուշիկիդ մնացել է։ Ուհ։ Վերջ, գնացինք։ Ուր են գնում եվ։ Պարկ։ Այո, գնում ենք այգի։ Այդ կասին է։ Այդ տիկետն էլ վեր է։ Գնացինք։ Այստեղ էլ մարզվում են, շատ լավ տեղակարծում մարզումների համար, մոտիվացնող է, էլի։ Մենք դեռ շարունակում ենք մեր զբոսանքները, հիմա ուզում ենք առաջանանք այն շատրվանների մոտ, մոտիկից տեսնելու։ Հիմա այս անցումով անցնենք, արի կանաչը շուտ անցնենք էլ։ Ասեք, որ սիրուն ա, հետևն էլ ֆուտբոլի դաշտա ու էլի այգի գեղեցիկ քանդակներով։ Հիմա ես ես երեխաներին չեմ կարում տուն տանել։ Իմանա շամպուն կբերեի, հետս միանգամից կպրծնեի։ Ուժեղացավ։ Վերջ, գնացինք, սառեցիք։ Սեվա։ Հա։ Տեսակը հիվանդան ես։ Մանհամ է սարներ ջուրը ու տաքը։ Համ տաքեր, համ սարը։ Ահա։ Օքե, դե գնանք տաք-տաք հագնես։ Գնացինք, հաճո։ Ուրեմն 3 օր է, ես ու Էվան, չէ, Էվան չէ, ես ու երեխաները զբաղված ենք այսպիսի գործը, ուրեմն այսպիսի գիրքա, որտեղ կան այսպես 20 դիմակներ, որոնք պետք է կտրեք։ Համեր մենք կտրեք, պրծելենք, թելադրենք, դնայք, հիմա փոշում։ Այստեղ ինչպես տեսնում եք մկրատի հատվածները կա, որ կտրեք։ Համել է ծերերի կա, որ համել դե պասը չանեք։ Հա, որ չանցնեք, էլի կտրեց ու այսպիսի անցքեր կա, որտեղից պետք է ռեզին անցկացնեք, ուրեմն մենք վերցրել ենք դիմակի ես կողքի ռեզինները ու հետո պետք է երեխան գունազարդի ինչ գույներով որ ուզում ա
Ու ոնց ուզում ով, այսպես շատ հավես է երեխաների համար, խաղում են, կարծեմ շատ լավ միտք է երեխաների համար, այկ էստեղ արդեն ներկած տարբերակը։ Հավես ուսատաս, որ պետք է կտրենք։ Հիմա լի այն էլ սարքենք, դե իարկե սկզբից հեշտա, որ ներկեք, նոր կտրեք, բայց դե ես ուղակի ուզմեի փորձի, որ ես ռեզինը շատ փոքր չէր, ուղակի դրա համար մի հատը շտապեց, հիմա երեխաները կներկեն, նոր կկտրենք, մնացածը կսարքենք։ Փիսիկ այստեղ, փիսիկ, դե հաջող փիսիկ, գնա ներկեն։ Ուրեմն հաջորդը անցանք այս խաղին, նայք, ուրեմն հենց այս բանը կոչվում է, որ փնտրիր ու գտիր, այս հենց մարդուկներ են նկարած, մատ այս հենց մեծ վիլայա, պետք է իրանց գտնենք, հիմա մենք սկսել ենք, այս երկուսին գտել ենք, մեկը հեսա, այս մեկն էլ, եվ ենքում հեսա, հիմա արդեն պետք է այս մեկին գտնենք, հետաքրքիր էլի երեխաների համար։ Նայք ինչ մաներ ա ու ինչ խառ ա, առաջին հայացքից զգացում եմ, որ չես գտնի, բայց երկուսը լիանա համ է գտել։ Հա, իդեպես երկուսը լիանա գտել։ Բայց ես չեմ կհավտը։ Ուր այդ պիսպիսը։ Ուր այդ պիսպիսը, այս հանտի գտնեմ։ Ես կամ։ Ուրեմն հաջորդը սա ենք անում, ուրեմն դատարկ դեմքերը առանց ունքերի ու այստեղ գրած է իրանց տրամադրությունները, օրինակ սայրացած, զարմացած, տխուր, ուրախ, երջանիկ ու պետք է ըստ ունքերի իրա դեմքի միմիկաները փոխենք։ Հիմա հաջորդը եւ զարմացածն ո՞նց պիտի անես իրա ունքերը։ Հիմա բաբերանը ո՞նց պետք է անես, որ զարմացելա։ Ճիշտ է, հիմա հաջորդը տխուր է, ո՞նց պիտի անես, այս մեկը։ Բա ունքերը։ Ճիշտ է, իսկ ես ինչ կանեին է։ Կարծեմ խճանացած կլինի։ Հաջորդը ուրախ է, ո՞նց պիտի անես։ Վերջ, ինչ է։